Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարի երեկո։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամառոտ։ Զինուժի օբյեկտիվում ապագա սպաներն են ռազմական բժիշկների հաջորդ հերթափոխի պատրաստությունն ու նվիրումը կյանքեր փրկելու գործին ու հատկապես զինծառայությանը։ Հայկական բանակի մարտիկ մարզիկները Հայաստանի չեմպիոն զինվորները նույնպես մասնակցում են մարտական կրակային պատրաստության պարապմունքներին։ Նա անմահացավ հայրենիքը պաշտպանելիս Սերգեյ Շաքարյան, հատուկ ռեպորտաժ հերոս հրամանատարի մասին։ Եվ երբ հույսն ու լույսը չի մարում, նորացնի ճիչ հանուն հայրենիքի զոհված Տարոն Գիվարգիզյանի ընտանիքում։ Հայկական զինուժի ձևավորման հենց սկզբից կարևոր եւ անփոխարինելի դեր կատարում են ունեցել սպիտակ բանակի մարտիկները։ Ռազմական բժիշկները իրենց մասնագիտական պարտքն իրականացրել են ինչպես խաղաղ պայմաններում, այնպես էլ ամենաբարդ ու պատերազմական իրավիճակներում, հաճախ չխնայելով սեփական կյանքը։ Նրանք իրենց առաջին մասնագիտական հմտություններն ու անհրաժեշտ գիտելիքները ստանում են Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Ռազմաբժշկական Ֆակուլտետում։ Հենց այս դարբնոցն է, որ արդեն 28 տարի շարունակ դաստիարակում և կոփում է իրենց երթմանն ու առաքելությանը հավատարիմ ռազմաբժիշկների։ Արթուր Գրիգորյանը սովորում է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ինտերնատուրայում Պաշտպանության նախարարության պատվերով բուժական գծով պայմանագրով։ 6 տարի ընդհանուր բժշկական ուսում ստանալուց հետո Արթուրը եւ իր համակուրսեցիներն ընդունվել են ինտերնատուրա եւ այստեղ 1 տարի սովորելուց հետո կմեկնեն զինվորական ծառայության որպես բժիշկ զորամասային օղակում 5 տարի ժամկետով։ Ինձ սկզբանե հետաքրքրվել է մեծարագով, հավանել եմ և մանկական տարիներից էլ որ ծանոթ եմ եղել ընդհանրապես զինվորական կյանքին, զինծառայողների կյանքին, ինքս էլ զինծառայողի ընտանիքից եմ, մեծ հետաքրքրությունը մեջ առաջացել, ընդունվել այդ ծառայողը ու հետագայում իմ ծառայությունը շարունակել որպես ռազմական բժիշկ։ Արթուրի ծնողները 25 տարի ծառայում են հայկական բանակում, 23-ամյա երիտասարդն էլ որոշել է համատեղել ծնողների մասնագիտությունը և բժշկությունը։ Հուսով եմ, որ կշարունակեմ, կստացվի, կշարունակեմ իմ գործը զինված ուժերում, իսկ որպես բժիշկ կարողանամ իմ ծառայությունը մատուցել մեր երկրին։ Նորայր Հովանիսյանը նույնպես ծնվել եւ մեծացել է զինծառայողի ընտանիքում եւ մանկուց սիրել է թե ռազմական գործը եւ թե բժշկությունը։ Ուստի առանց վարանելու որոշումը կանգ առել Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Ռազմաբժշկական Ֆակուլտետի վրա։ Նորայրն այստեղ արդեն երկրորդ տարին է սովորում եւ խոստովանում՝ երազանքի իրականացման ճանապարհը միշտ չէ, որ հարթ է։ Դժվարություններ կան երկու կողմից, համ ուսումնական, համ այն կողմից, որ ռազմական ենք, ավելի ծանրաբեռված ենք, սովորում ենք նաև ռազմական գիտությունը, ծանոթանում ենք մարտավարությանը, ռազմական իրադրություններում առաջին բուժօգնության ցուցաբերմանը, նաև մարտի դաշտում մեր անելիքներին ենք ծանոթանում, որպեսզի կարողանանք ճիշտ դրսևորենք մեզ մարտի ժամանակ և պիտանի լինենք հայրենիքին։ Ռազմաբժշկական ֆակուլտետում առանձին գործում է համազորային պատրաստության ցիկլը, որի շրջանակում դասավանդվում են համազորային պատրաստության շարային կրակային, համազորային կանոնադրություն, տեղագրություն և մարտավարություն առարկաները, իսկ ավելի բարձր կուրսերում նաև մարտավարամասնագիտական պատրաստություն առարկան։ Քարտեզագրություն ենք ուսումնասիրում և փորձում ենք մեր բժիշկ մասնագետներին վարժեցնել և հմտացնել հետագայում ընդանուր ստորաբաժանման կամ զորամասի խնդրի մեջ բուժ ծառայության առջև դրված խնդիրները կարդալու, հասկանալու, ինչպես նաև սեփական մարտական գրաֆիկական փաստաթղթեր ստեղծելու հմտություններին։ Հիմա մենք սովորում ենք ինչպես խաղաղ պայմաններում պետք է անցկացնել բուժկետի աշխատանքը, եւ նաեւ այս առարկայի ընթացքում սովորում ենք, թե ինչպես նաեւ պատերազմական պայմաններում կարող ենք օգտագործել մեր այդ ձեռք բերած գիտելիքները։ Համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետն արդեն 28-ամյա կենսագրություն ունի։ Այս տարիների ընթացքում ֆակուլտետը պատրաստել ու կոփել է իսկական ռազմական բժիշկների, որոնք ամենաբարդ իրավիճակներում և պատերազմական պայմաններում կատարել են իրենց մասնագիտական պարտքն ու փրկել հազարավոր զինվորների կյանքեր, շատ հաճախ չխնայելով սեփականը։ Մեր շարքերից դուրս եկած մասնագետները, սկսած սանիտար հրահանգիչներից, վերջացրած բուժծառայության սպայակազմը, բոլորը պատվով կատարել են իրենց առջև դրված խնդիրը, մարտական առաջադրանքները փայլուն են կատարել և մարտի դաշտում իրենց դրսևորել են ոչ միայն ռազմական բժիշկներ կամ բուժծառայության մասնագետներ, սանիտարներ և բուժակներ, այլ նաև հարկ եղած դեպքում կարողացել են
իսկական զինվորական իրենց դրսևորել եւ հարկ եղած դեպքում նույնիսկ շատերը կարողացել են իրենց վրա վերցնել նաեւ որոշ հրամանատարական աշխատանքներ։ Փոխգնդապետ Թումասյանը նշում է, վերջին ռազմական գործողություններից հետո տղաները ջանում են էլ ավելի հմտանալ իրենց մասնագիտության մեջ եւ ավելի շատ գիտելիք ձեռք բերել ցանկացած պահի այն մարտի դաշտում կիրառելու նպատակով։ Օր-օրի մեր կուրսանտների մոտ կարելի ասել նվիրվածությունը դեպի հայրենիքը, դեպի մեր զինված ուժերը, դեպի իրենց առջև դրված խնդիրը կատարելուն միշտ եղել է, որը առանձնապես ավելի ցայտուն կերպով է արտահայտվել հատկապես 44-օրյա պատերազմից հետո։ Ես գտնում եմ, որ ցանկացած տղամարդ պետք է ծառայի և համատեղելով զինծառայությունը և բժշկի գործը որոշեցի ընդունել ռազմաբժշկական ֆակուլտետ։ Կուրսանտ Ռոբերտ Օհանյանը ռազմաբժշկական ֆակուլտետի երկրորդ կուրսում է սովորում։ Ասում է, մեծ հպարտությամբ է ուսանում այս բուհում և ջանք ու եռան չի խնայում իր մասնագիտության մեջ լավագույնը լինելու համար։ Թե Հիպոկրատի երդումը և բժշկի գործը դու պատասխանություն ես վերցնում մարդկանց կյանքերի համար, իսկ սպայի երդումը երդում ես տալիս հանուն քո հայրենիքի։ Երկուսն է կարևորագույնը և ինձ հոգեհարազատ։ Ընտրել եմ ճիշտ ֆակուլտետ, որովհետև ռազմաբժիշկները իրենց գործով, իրենց ծառայությամբ և երկրի նվիրվածությամբ շատ լավ ցույց տվեցին, թե ինչ մեծ նշանակություն ունի բուժ ծառայությունը երկրի զարգացման համար։ Նրանց գործը ուղղակի անգնահատել է։ Ռազմաբժշկական ֆակուլտետի դասախոսները պարբերաբար նաև արտերկրում են վերապատրաստվում, մասնակցում տարբեր միջազգային ծրագրերի, վերադառնում նոր գործնական գաղափարներով։ Զարվի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Զինված ուժերում ծառայում են ամենատարբեր մասնագիտությունների տեր տղաներ։ Այս անգամ ռեպորտաժը մեր չեմպիոն մարզիկների մասին է, որոնք ծառայությունն անցկացնում են ոչ թե ընդհանուր հիմունքով, այլ զորակոչվում են բանակի կենտրոնական մարզական ակումբ, իրենց կարողություններն ու հաջողությունները զարգացնելու նպատակով։ Եվ որքան էլ այս մարզիկների ծառայությունը հարմարեցված է իրենց սպորտաձևի կարգացուցակին, հիմնականում անցնում է մարզումներով, ֆիզիկական կարողությունները կատարելագործելով, այդուհանդերձ նրանք պարբերաբար մասնակցում են բանակային պարապմունքների զինվորական գործին ծանոթ լինելու, կրակային պատրաստություն անցնելու համար։ Այս անգամ ակումբի զինվորները մասնակցել են դասընթացների Հանրապետության զորավարժաններից մեկում։ Ներսես Իվանյանի անդրադարձը։ Ժգուտը նրա համար է, որ արմահոսությունները կան։ Ուսումնական զորամասերից մեկում զինվորները սերտում են առաջին բուժօգնության իմունքները։ Եթե չես կարող հասկանալ, ամենավերևից դնում ես, որովհետև ամենավերևիցը ամբողջ առնվազն կկանգնես։ Դասաժամի ունկնդիրները, սակայն, սովորական ժամկետային զինծառայողներ չեն։ Նրանք աշխարհի և Եվրոպայի առաջնություններում մրցանակային տեղեր զբաղեցրած բանակի կենտրոնական մարզական ակումբում ժամկետային ծառայություն անցնող մարզիկներն են։ Բոլորս էլ սպորտսմեն ենք, բայց առաջերդին այս երկու տարվա ընթացքում մենք բոլորս էլ զինվոր ենք ու պետք է իմանանք զինվորին հասանելի գիտելիքները, որպեսզի պետք եղած դեպքում դա օգտագործենք։ Երկրորդ անգամ արդեն մասնակցում ենք այս դասերի ու շատ հետաքրքիր է անցնում ու կարծում եմ, որ հետագա կյանքում ամբողջ կյանքում պետք է գա մեզ այս դասերը։ Երրորդյա մարտական պատրաստության պարապմունքների ծրագրով կրակային, բժշկական և տեխնիկական պատրաստություն ասնող զինվորներն ասում են, ամենայն լրջությամբ են վերաբերվում դասաժամերին, գիտակցում են դրանց դերը թե իրենց, թե բանակի մարտական պատրաստականության բարձրացման գործում։ Քանի որ հարկ եղած դեպքում մենք պետք է լինենք առաջնագծում, մեր երկիրը պաշտպանելու համար դա կարևորագույն բանն է, որ մենք պետք է իմանանք։ Պարտադիր ժամկետային զինծառայությանը զուգահեռ երկիրն ու բանակը միջազգային առաջնություններին ներկայացնող մարզիկները նկատում են, ամեն անգամ մրցապայքարի դուրս գալիս, իրենք ակամայից ուժ ու կորով են ստանում, գիտակցելով, որ ներկայացնում են ոչ միայն երկիրը, այլև վերջինիս հարատևության համար արմահացած իրենց զինակիցներին ու մտերիմներին։ Այո, բոլոր զինվոր տղերքը, ովքեր զոհվել են, մեզ շատ են վարտավորեցնում, որ մենք դրսում մեզ ավելի լավ դրսևորենք սպորտի առումով ու մենք բոլոր մեր նվաճումներն են նվիրում ենք իրենց։ Այդ պահին ինձ օգնում է իմ հայրենասիրությունը։ Այդ ամեն ինչը, որ դու արդեն ռինգի մեջ ես, հիշում ես, որ տղաները ինձ ձև են օրերով կայանում են պոստին, բայց մենք հնարավորություն ունենք ռինգում մեկը մեկի դեմ ապացուցի թե ով ա ուժեղ ու մենք ապացուցել ենք մի քանի անգամ ու ապացուցելու ենք։ Քանի որ մենք հիմա առաջնագծում չենք ծառայում, այլ մեր ծառայության նպատակ այն է, որ մենք մեր եռագույնի պատիվը բարձր պահենք։ Եվ դա ես որպես զինվոր իմ համար դա կոպիտ ասած հարաման եմ համարում ու տիպում է, որ բոլորը պատվի առնեն Հայաստանին, Հայաստանի հիմնը, Հայաստանի եռագույնը։
Խոսելով զինծառայության ընթացքում արձանագրած մարզական հաջողությունների մասին, տղաները անկեղծանում են, դրանցից ամենահիշարժանները հակառակորդ պետության մարզիկների նկատմամբ տարած հաղթական ելույթներն են։ Ճիշտն ասած, երեկ եմ Լիտվայից ժամանել, միջազգային մրցաշարի եմ եղել եւ հաղթել եմ այնտեղ։ Երրորդ տեղի համար բրոնզե մեդալի համար հաղթեցի ադրբեջանցի մարզիկին։ Ինչ վերաբերում է երրորդ պարապմունքներին, ապա միջազգային տարբեր առաջնություններում մրցանակային տեղեր զբաղեցրած մարզիկներն ու հայկական բանակում ծառայող զինվորները չեն էլ երկմտում։ Լինի այսօր թե վաղը, իրենք պատրաստ են կանգնելու հարշնագիծը պահող տղաների կողքին։ Փորձը ցույց է տալիս, որ մեր հայ ազգը միշտ պետք է լինի պատրաստ։ Պատերազմի ժամանակ շատ տղաներ, շատ ընկերներ գնացին, զոհվեցին եւ մենք այստեղ ենք, որպեսի ապացուցենք, որ իզուր չեն նրանք զոհվել, որ պետք լինի մենք նույնպես կգնանք ու կկռիվ կանենք, որտեվ եթե ոչ մենք, ապա ով պետք է այդ ամենի չանի։ Դրա համար հիմա ուշադիր լսում ենք, որ պատրաստ լինենք ամեն ինչի, ու մենք սպորտսմեններ ենք, ներկայացնում ենք մեր ազգը, ու բացի սպորտից նաև հենց այս պարագայում պետք է պատրաստ լինենք ամեն ինչի, որ մեր ազգի կողքին լինենք, մեր զինվորների կողքին լինենք։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։Պաշտպան Հայրենյաց ծրագիր, որը շարքային եւ սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաեւ հավելավճարներ։ Հինգ տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան Հայրենյաց, պատվաբեր կոչում եւ առաքելություն։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Տիկին Լինդ-Ռեյսին մեր երկրում դիվանագիտական առաքելությունն ավարտելու կապակցությամբ։ Նախարարը ներկայացրել է ադրբեջանական վերջին ռազմական ագրեսիայի հետևանքով առաջնագծում ստեղծված իրադրությունը, անդրադարձել ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի փակմանը և դրա հետևանքով իհայտ եկած հումանիտար մարտահրավերներին։ Ընդգծվել է ստեղծված իրավիճակի վերաբերյալ միջազգային հանրության հասցեական արձագանքի անհրաժեշտությունը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանն ընդունել է Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ֆան Յունին։ Հանդիպմանը ներկա էր նաև Չինաստանի դեսպանության պաշտպանական հարցերով կցորդ ավագ գնդապետ Անցյանը։ Կողմերը բարձր են գնահատել երկկողմ համագործակցության մակարդակը, այդ թվում պաշտպանական ոլորտում։ Զրուցակիցները պատրաստակամություն են հայտնել շարունակել համագործակցությունը խաղապահ առաքելության, ռազմական կրթության և բժշկության, ինչպես նաև բարձրաստիճան պատվիրակությունների փոխադարձ այցելությունների կազմակերպման հարցերում։ Մարդու իրավունքները և կանայք Հայաստանի զինված ուժերում երկրորդ փուլ ծրագրի աջակցությամբ մշակվել և Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կրթական ծրագրերում ներառվել է Մարդու իրավունքները զինված ուժերում առարկայի դասընթացը, ռազմական համալսարանում բացվել է այդ դասընթացի անցկացման համար նախատեսված լսարանը։ Արարողությանը մասնակցել է Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի ղեկավարի տեղակալ Լեյլա Ժդանովայի գլխավորած պատվիրակությունը։ Նույն օրը Լեյլա Ժդանովայի գլխավորած պատվիրակությանն ընդունել է Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը։ Դեկտեմբերի 13-ին տեղի է ունեցել 2020 թվականի հուլիսին պաշտոնապես մեկնարկած Մարդու իրավունքները և կանայք Հայաստանի զինված ուժերում երկրորդ փուլ ծրագրի փակման արարողությունը։ Ամփոփ ներկայացվել է 30 ամիսների համատեղ արդյունավետ աշխատանքը։ Շնորհակալություն հայտնելով ծրագրի իրականացման նոժանդակող գործընկերներին, Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը բարձր է գնահատել ձևավորված արդյունավետ և հուսալի համագործակցությունը, որի հաջող ընթացքը թույլ է տալիս նախանշել նաև առաջիկա համատեղ միջոցառումները։ Դեկտեմբերի 12-ից 14-ը ճանաչողական այցով Հայաստանում էին Վրաստանի Պաշտպանության նախարարության Պաշտպանական ինստիտուտների զարգացման դպրոցի Պաշտպանության և Անվտանգության ռազմավարական դասընթացի ունկնդիրներն ու ղեկավար կազմը։ Պատվիրակությունը հյուրընկալվել է Պաշտպանության նախարարության Պաշտպանական քաղաքականության և միջազգային համագործակցության վարչությունում։ Հյուրերին ներկայացվել է բրիֆինգ Հայաստանի Պաշտպանական և Անվտանգային քաղաքականության վերաբերյալ։
Ոգեկոչման արարողություն է տեղի ունեցել Արմավիրի մարզի Սարդարապատ գյուղում։ Միջոցառման մասնակիցները խնկարկել են 44-օրյա պատերազմում անմահացած Արցախի հերոս Ոսկե Արծիվ շքանշանի ասպետ Դավիթ Գրիգորյանի հիշատակը։ Այդ օրը Դավիթը կդառնար 22 տարեկան։ Նա սեպտեմբերի 27-ից ակտիվորեն մասնակցել է մարտական գործողություններին, խոցել հակառակորդի 1 տասնյակից ավելի զին տեխնիկա։ Ելույթ ունեցողներն անդրադարձել են Դավիթի կերպարին, նրա գործած ծխրանքներին ու կենսագրությանը։ Նորապատ համայնքում խնկարկել են հայրենիքի պաշտպանության ժամանակ անմահացած ժամկետային զինծառայող Դավիթ Վարդանյանի հիշատակը։ Արմավիրի 4-րդ ավագ դպրոցի բակում կանգնեցվել է անմահ զինվոր Դավիթ Վարդանյանի եւ կրթօջախի մյուս զոհված շրջանավարտների անունները հավերժացնող հուշաքար։ Քառասունչորսօրյա պատերազմում զոհվեցին մեր լավագույն սպաներից շատերը, զինվորականներ, որոնք իրենց ամբողջ կյանքի ընթացքում արեցին ամեն հնարավորը բանակաշինության եւ հայրենիքի պաշտպանության սրբազան գործի համար։ Նրանցից մեկը մեր զինված ուժերի ամենաբանիմաց եւ պատրաստված սպաներից Սերգեյ Շաքարյանն է, որը նույնպես ոչինչ չխնայեց Հայաստանի եւ Արցախի պաշտպանության համար։ Գնդապետը շուրջ 40 օր շարունակ զենքը ձեռքին իր զինվորի հետ հավասար կրիվ տվեց հարազատ ծննդավայրում եւ ընկավ իսկական հերոսի մահով։ Լաուրա Մամյանն է պատմում։ Առաջին հերթին մենք առաջնագծում պետք է լինենք իշխողի դերում, չէ՞։ Դրա համար մենք պետք է միշտ պատրաստ վիճակում զգոն նամանավանդ ազնակազմի պատրաստության մակարդակը բարձրացնելով մարզումների տեսքը, որպեսզի մարզումների ժամանակ կատարենք և կամայական օրվա, կամայական ժամին, որպեսզի կարողանանք մեր մարտական հաշվարկող գործողությունները ճիշտ կատարենք։ Հայրենիքի պաշտպանության գործում այսպիսին էր պաշտպանության բանակի գնդապետ ծնունդով հադրութեցի հրամանատար Սերգեյ Շաքարյանի կեսակերպ դարձած կարգախոսը։ Մարդ, որը լավ գիտեր, ֆիզիկապես կոպված և ոգով ամուր զինվորն է սամանի անվտանգության երաշխավորը։ Ուստի իր ամենօրյա ծառայության ընթացքում նա ջանք չէր խնայում իր անձնակազմին կրթելու և կոփելու համար։ Առաջին իսկ օրվանից ես հասկացել եմ, որ այդ մարդուց կարելի է սովորել շատ-շատ բան, քանի որ նա ուներ մեծ փորձ, ինչպես նաև գիտելիքներով, կարելի է ասել լավագույններից, լավագույնն էր զորամասը, փորձում էր ամեն ձև զինվորից միջև հրամանատարը սպայական կազմը ուսանել այն, ինչ որ պետք էր պատերազմի դաշտում։ Եվ անընդհատ համարյա թե ամեն օր դա կրկնում էր, որ այս պատերազմ դեռ վերջացած չէ։ Եվ եթե ինչ-որ մի բանով մենք թերանում էինք կամ ինչ-որ մի հատ բաց թողում էինք ունենում, որ դա պետք է վերացնել հաջորդ օրը, նա ասում էր, ոչ, չարչարեք, վերացրեք այսօր, որովհետև չենք իմանա մենք վաղը ինչ կարող է լինել։ Ռազմական փորձը Սերգեյ Շաքարյանը դեռ վաղ տարիքից էր կուտակել։ 16 տարեկանում կիսատ թողնելով ուսումը հոր հետ կամավորագրվում է Արցախյան ազատագրական պայքարին և կարճ ժամանակում դառնում հետևակի մարտական մեքենայի հրամանատար։ 17 տարեկան երեխեք էին, ամենափոքր երևի ես, ուսում մեծ երեխեք կային։ Երեք հոգով գնացինք առաջին անգամ դիրք։ Այդ նույն օրը բախտ վիճակվեց մեզ մարտական Արկով կրակել, առաջի օրը գնացինք դիրք և բախտ վիճակվեց կրակելու ՀԴՊ հակառակորդը։ Եվ մեծ շատ տպավորությամբ տենց ասենք սիրահարվեց է տեխնիկայի և տենց ամբողջ պատերազմը որպես տանկիստ շարունակել է։ Ընդգրկվելով պատերազմի մեջ դարձավ պատերազմի ակտիվ մասնակիցներից մեկը։ Դեր պատերազմը չավարտած նա ստացավ սպայական կոչում և այդպես նա սկսեց շարունակել ծառայությունը։ Սպայական ծառայության ընթացքում Սերգեյ Շաքարյանը գերազանցությամբ ավարտում է Ռուսաստանի ռազմական ակադեմիան և իր գիտելիքներով նպաստում զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների ձևավորմանը։ 30 տարիների ընթացքում զբաղեցրել է տարբեր պաշտոններ՝ գումարտակի, զորամասի, պաշտպանական շրջանի հրամանատարից մինչև դիվիզիայի շտաբի պետ։ Նա մեկ օր անգամ չէր պատկերացնում կյանքն առանց ծառայության։ Շատ քիչ էր լինում տոնը, անկեղծ ասած, այնպես որ ինքը գալիս էր տոն, ես ու կրծե եղբայրս ամաչում էինք իրար չփվել։ Այդ տեսակ մարդեր ծառայությանը նվիրված ինքը զինվորներին ավելի շատ ուշադրություն էր դարձնում, քան մեզ։ Առաջին էր միշտ ներկայանում ծառայության և ամենավերջին էր, որ գնում էր տուն։ Լինում էր դեպքեր, երբ հարցնում էիք, որոն գնդապետ, դուք երբ եք հասնում լինել ընտանիքի հետ, նա ասում էր, ես չեմ տեսել իմ երեխաները ոնց է մեծացել, բայց կարող նաև, որ մենք մյուս երեխաներին կարողանանք առողջ ուղարկենք դեպի երեստները, ինչու չէ, նաև միաժամանակ ուսանելու մարտական գործը։ Խստապահանջ, բայց յուրաքանչյուր զինվորի հանդեպ չափազանց սրտացավ հրամանատարն ամենավճռորոշ պահերին, մշտապես նրանց կողքին էր։ Սերգեյ Շաքարյանի դերը նշանակալից էր հատկապես 44-օրյա պատերազմի ընթացքում։
Կդապետին վստահված էր Կարախամբելի վարանդա մարտական բնակցի պաշտպանությունը։ Առաջ պաշտպանական շրջանի ուղությամբ, որ վիճակ արդեն ծանր էր, ինքը անմիջապես միացավ մեզ ու լրիվ հրամանատարությունը վերցրեց իր ձեռը ու ղեկավարեց։ Հակառակորդը հետ պահից սկսած կանգնեց ու մեծ կորուստներ կրեց։ Ինքը այդ պատերազմի ժամանակ հրետանը հենց ղեկավարում, պետք է իր մասնագիտությունը չէր էլի, բոլորիս համար հենց մի տեսակ բան էր թվում, բայց հենց ղեկավարը, որ դա կարող շատ հրետան, որ չկարա այն այդ պահին, այդ իրավիճակում, այդ հրետակոծության տակ, կարային հրետանն է ձև ղեկավարի։ Լսում էին նրան ձայնը միայն ռադիոկապի միջոցով, ինչպես միշտ վստահ էր, քաջալերող, երբ որ ինչ-որ մեկը փորձում էր ինչ-որ մի բան սենց մտածեր, նա նաև մի բախ կատակի տալով, լիսկաթափելով այդ ամենը մարդկանց ուղորդում էր, եւ թեկուզ դա այդ պահին չէր գտնում տվյալ տեղում, բայց կարող էր ցանկացած տեղ, ցանկացած մարդուն ուղություն տալ անգիր իմանալու տարածքը։ Շաքարյանը ոչ միայն գերազանց տիրապետում էր առաջնակցին, այլև մտածում էր հակառակորդից մեկ քայլ առաջ, կանխորոշում ու ձախողում վերջինիս գործողությունները։ Կրվի առաջին օրերին տասնապատիկ գերազանցող ուժերով, հրետանային և ավիահարվածներով Ադրբեջանի զինուժը փորձում էր ճեղքել վարանդայի պաշտպանությունը, բայց շնորհիվ բացառիկ մարտավարության ու ճշգրիտ հրամանների Սերգեյ Շաքարյանին հաջողվեց կասեցնել լայնամասշտաբ բոլոր գրոհները և չընկրկել թշնամու առջև, ինչի համար հրամանատարին շնորհվեց Արցախի հերոս բարձրագույն կոչումը։ Տասնյակ տեխնիկաներ, որ չասել հազարավոր հակառակորդը, որ չասել հրետանիով, հակատանկային միջոցներով, սենց ասեմ, ինքը նենց է ղեկավարում, նենց է տեղանք տիրապետում, նենց է ճանաչում, որ թփի, քարի, սենց ասեմ, խրամատի, դիտակի, ամեն ինչ տեղ ոնց որ գիտեր, ինքը նստած իր հրամանատարական կետում, տանկային վաշտի հրամանատարին ասում էր, այս խաշմերուկի դուրս արի, տանկենա դեմը տա։ Հետ դուրս եկար միանգամից, նենց էր նկարագրում, ոնց որ ինքը այդ պահին դա ներկայներ ու ինքը այդ գործողությունը կատարելու ցելեր էլ, այդ իրա խոսալով իր բանով վստահություն էր տալիս իր բոլոր ենթականների մեզ տալիս էր վստահություն ու մենք ոնց որ դրանով առաջնորդվում ենք։ Շաքարյանի կարիքը զգում էին բոլոր ուղություններում։ Անդրեյ Համզոյանը մտաբերում է, որ ճիրականում իրեն հաջողվեց դուրս բերել զորքը շրջափակումից և փրկել բազմաթիվ զինվորների կյանքեր, դարձյալ նրա ճշգրիտ հրամանների և մարտավարության շնորհիվ։ Չգիտեինք կոնկրետ հակառակորդի ինչ հաջողություններ է հասել կամ որտեղ է նա գտնվում, ես փորձել եմ կապի դուրս գալ նա հետ, իմանալով, որ նա ամեն ինչին կտիրապետի, և նա ինձ ուղղություն ցույց տվեց, ասաց, որ այս ուղղությունով հնարավոր է մոտիկանալ, ճիշտ է կլինեն դժվարություններ, բայց փորձի, և նրա ցույց տված ուղղություններով մենք կարողացանք դուրս գալ միանալ առաջին պաշտպանականի ստորաբաժանումներին։ Սերգեյ Շաքարյանը ոչ մի անգամ մենակ չէր թողնում ենթականերին, նա հավատում էր իր զինվորների ոգու արիությանը, առաջնորդում էր նրանց մարտի դաշտում, զորքն էլ հրամանատարի ներկայությունից էր ոգևորվում և գոտեպնդվում։ Կարում էր մտնել անձնակազմի բարոյական հոգեբանական վիճակի մեջ, դրանով իսկ կարում էր ցանկացած սպայի, թե շարքային, թե զինվորի հրաման տալ, հենց ձևի, որ տվյալ մարդը կարողանա կատարի իր հրամանները։ Չենք մտածում, որ կարողա զոհվենք, այդ խոսքը, այդ հրամանը մեր համար, դա ոնց որ այդ պահին ամենաթանկը դառնար էլի մեր համար, այդ ձևը իր թված ցանկացած առաջադրան, ցանկացած խնդիր, մենք այդ ձև ենք մոտիկան, որ գնդապետ Շաքարյանը ասել է, դաժե կյանքը գնովելա պետք է այդ խնդիրը կատարի։ Գնդապետ Շաքարյանի հրամանատարությամբ և իր ստորաբաժանումների անձնազոհ պայքարի շնորհիվ, չնայած անհավասար և ծանր մարտերին, Կարախամբելի վարանդա բնակիցը թշնամուն անմատչելի մնաց ուղիղ մեկ ամիս։ Առաջին պաշտպանականի ուղղությունում հիմնականում մենք ունեցել ենք հաջողություններ, մենք ստորաբաժանումների հետ չեն եկել, կարելի ասել առաջին օրը մի 2-3 դիրքին հակառակորդին հաջողվել է մխրճել, բայց կանգնեցրել է հակառակորդը միաժամանակ այլ ուղություններով, կողքի ուղություններով, նա կարողացել է հետ շոպրտել նորից վերականգնել առաջնագիծը չաշուած մի փոքր տարածք, այսինքն այն ուղությունով, որտեղ ղեկավարել գնդապետ Շաքարյանը, մենք չենք ունեցել անհաջողություններ։ Ինքը որտեղ որ եղել է մեր ղեկավար մաժան, որտեղ որ եղել է, իմացել ենք, որ եթե Շաքարյանն է, ուրեմն հաջողության հասնելու ենք միանշանակ։ Մեկ ամիս այդ ուղությունով, մեր ուղությունով, մեր զորամասի, մեր պաշտպանական շրջանի ուղությունով ոչ մի քայլ հակառակորդը չկարողացավ առաջ գալ։
Բնակեցի պաշտպանությանը մասնակցում էր նաև գնդապետի որդին Սլավան, որը հպարտությամբ է շեշտում հոր բացառիկ նվիրումը։ Ցավոք սրտի չէր կարող այդ հատվածը միայն պաշտպանված լինել, քանի որ թիկունքից, աչի զախից երեք կողմից թշնամին արդեն շրջափակել էր։ Հետնահանջ տեղի ունեցավ, բայց արդեն դան հայրիկիս մայից հետո։ Մինչև այդ արդեն էլի կար շրջափակում, սակայն նրան կարողանում էին 3-4 կողմից պաշտպանել թշնամուց, և թշնամին չէր կարողանում անգամ 1 մետր առաջ գալ։ Սերգեյ Շաքարյանը բացառիկ խիզախ հրամանատար էր, իր գործի իսկական նվիրյալ։ Երբ հարևան դիվիզիայի հրամանատարը հոկտեմբերի վերջին ծանր վիրավորվեց, նա շտապեց նաև այդ բնակցի պաշտպանությունը կազմակերպելու։ Այստեղ ևս հաջողություններ գրանցեց, սակայն հոկտեմբերի 25-ին հակառակորդն իր հարվածներն ուղեց հրամանատարական կետին, որտեղ գտնվում էր գնդապետը։ Ոսկե արծիվ շքանշանի ասպետն ընկավ նույն տարիքում և նույն օրը, ինչ առաջին ազատագրական պայքարում իր հայրը Ավագ Շաքարյանը։ Նախավերջին օրվա մեր հեռախոսազրույցն եմ հիշում, չգիտեմ խի ամենաերկար խոսացած հեռախոսազրույցն էր, շատ հանգիստ էր խոսում, անկեղծ ասած, իրավիճակները ժամանակ հանգիստ, թե ինքը ինչ որបាន կախա գուշակում էր, նա ասեց ուշադիր լինես, ԱԹՍ-ներից պաշտպանվիր եւ այլն։ Ես կարողացա պաշտպանվել, իսկ ինքը ոչ։ Իհարկե ոչ նրա ցանկությամբ, ինքն էլ կցանկանար իր պարտքը միջևերջ հասնել։ Մենք պայքարում ենք մեր անկախության, մեր ազատության, մեր ազգի եւ գոյատեմա, ավելի շուտ կարելի ասել, պայքարը, այլ ոչ թե պատերազմ։ Պայքարել ենք եւ հպարտ ենք, որ պահպանում ենք մեր պետության, մեր հայրենիքի, մեր ընտանիքների սահմանները, դրանում հպարտանում միայն։ Գնդապետ Սերգեյ Շաքարյանն իր անունը ոսկե տառերով գրեց արցախյան ազատագրական պայքարի տարեգրության մեջ։ Այսօր հոր և պապի փառահեղ մարտական ուղին շարունակում է նաև գերդաստանի կրտսեր զավակը, Սևակը, որը հենց հիմա այս պահին առաջնակցում է և իրականացնում է պետական սահմանի պաշտպանությունը, շարունակելով բոլոր անմահ հայրենիքների սրբազան առաքելությունը։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մեր հաջորդ տեսանյութը վերածննդի մասին է։ Վերածնունդ, որ տեղի ունեցավ նաև Գիվարգիզյանների ընտանիքում, լույս աշխարհը եկել 44-օրյա պատերազմում անմահացած Տարոն Գիվարգիզյանի քույրը, Լուսեն, իր հետ բերելով նոր հույս ու հավատ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Տարոնը մանկուց զբաղվել է սպորտով և երաժշտությամբ, իսկ արդեն հասուն տարիքում ընտրել հոգևոր ուղին, եղել է Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու սպասավոր։ Ընտանիքից գաղտնի պատերազմի հենց առաջին օրը Տարոնն ինքնակամ մեկնել է առաջնագից, թեժ մարտեր մղել Հադրութում և Մարտունիում ու հանուն հայրենիքի զոհվել հոկտեմբերի 28-ին։ Օրեր առաջ լույս աշխարհ եկած այս փոքրիկը մերօրյա անմահ հերոս Տարոն Գիվարգիզյանի կրտսեր քույրն է։ Նորածնի անունն արդեն հուշում է՝ Լուսեն, որդեգրույս ընտանիքի վերածնված լույսն ու հույսն է։ Տարոնը եկավ երազից եւ ասեց. «Մամ, ես գալու եմ»։ Եվ արդեն որ սպասում էինք Լուսեին, Տարոնը եկավ եւ ասեց. «Աստի գիտես, չէ՞, որ աղջիկա, ասենց շատ հետաքրքիր հայացք ունի Տարոնս, ես անցյալով չեմ խոսում»։ Սենց պտտվեց ու ինձ նայեց, ասեց, հա ինչ անենք, որ աղջիկա, էլի ես եմ, ու շատ, շատ ահավոր նման է Լուսեն Տարոնին, ոնց որ բուջուրիկ Տարոնին ես նորից մեծացնեմ, ես անկեղ չէի ուզենա, որ այդքան նման լիներ։ Նորից երեխա ունենալու որոշում կայացնելը չափազանց դժվար էր, անկեղծանում է տիկին Լաուրան, սակայն բժիշկների ջանքերը, իր վճռականությունն ու համարձակությունը ի վերջո տվեցին սպասված արդյունքը։ Լուսեն նոր կյանք է, նոր սկիզբ, որը պարտավորեցնում է առաջ նայել և ուժեղ լինել։ Լուսեն, Լուսենա, Տարոնս Տարոննա, եթե անգամ ես ունենայի տղա, անունը չէր լինելու Տարոն, որովհետև Տարոնը միակն է։ Այդ ծնված երեխան պիտի իր կյանքով ապրի, ոչ թե ես, մենք ամեն օր բարևում ենք Տարոնին, իմ Լուսեն գալի բարևում է Տարոնին ու ասում ապեր, շնորհակալ եմ, որ քո կյանքով ինձ կյանք ես տվե ու շնորհակալ եմ իմ մնացած բոլոր ապերներից։ Հերոսացին ծնողները հուսահատվելու իրավունք չունեն, շարունակում է տիկին Լաուրան։ Այժմ, երբ Լուսեն իրենց կողքին է, որդեգրույս մյուս ծնողներին էլ հորդորում է հետևել իր օրինակին։ Ես չեմ ընդունում
որ հերոսի մայրը պարտադիր պետք է սենց ընկճված լինի, չէ, հերոսի մայրը իրավունք չունի ընկճվի, հերոսի մայրը պիտի իր տղուն արժանապատիվ պահի իրան, ու եթե նա առավել ևս դու գնացել ես այդ քայլին ու նոր լույս ես լույս աշխարհ բերել, այդ երեխու առաջ էլ պետք է պարտավորված լինես, որ կարողանաս հասցնես իր նպատակին, բոլորին տանիքում այդ լույսը պետք է լինի, իրոք, այն որ ասում են, ծնվում են իրանք, այ որ դուք նայեցիք օրորոցի մեջ, ասում եք, այսինչ սիրուն երեխա, նույնը եթե դուք տեսնեիք 25 տարի առաջ Տարոնիս, նույն խոսքերը ասելու եք, շատ նման են իրանք իրանց, որտեղ իրանք ուզում են ապրեցնել։ Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, առաջին իսկ օրից Տարոնի ամբողջ ներաշխարը տակնու վրա եղավ, պատմում է մայրը։ Վարկյան առաջ ուզում էր առաջնագծում լինել հայրենիքի պաշտպանների կողքին։ Համսի 27-ին ասեց, մի հատ արթնացեք, տեսեք ինչ է կատարվում, գնում էր եկեղեցի պատարակի, ու պատարակից հետո անմիջապես տեսնողներն են ասում, խառնված իրար, չգիտեմ ինչ, սկսում է գնալ զինկոմիսարիատ, զինկոմիսարիատը որ մերժում է, չգիտեմ, գնում է, գնում են ջոկատ են կազմում, զանգեցի այդ ամբողջ օրը զանգեցի, մամ ասես տղերքին հագուստ ենք փաթեթավորում ու սնունդ ենք բանանում, մի խանգարի, հավատացինք մենք իրան, ամուսինս էր զանգում, ես էի զանգում, մամ ասում էր, ստեղ եմ, մամ, տղերքին սնունդ ենք փաթեթավորում, հեսա կգամ, հեսա դուք հանգիստ քնեք։ Ծնողներից թաքուն Տարոնը որոշում է մեկնել առաջնագից, այդպես էր եղել նաև բանակ գնալիս, զինկոմիսարիատ էր դիմել 6 ամիս շուտ, մի քանի ամսվա զինվորը զորավարժությունների ժամանակ ծանր վնասվածք էր ստացել և ժամկետից շուտ զորացրվել, ուստի քաջ գիտակցելով, որ զորակոչման ենթակա չէ, թաքնվել էր կամավորականներին Արցախ տեղափոխող ավտոբուսի մեջ և ռազմաճակատ մեկնել։ 27-ի երեկոյան եկավ տուն, շատ խառնված էր իրար, ես խոհանոցում հաց դրեցի, որ ուտեր, չկերավ հացը, ապսեն հրեց ենքում, ասեց, ու բարձրաձայն արտահայտվեց, էլի, ասես տղաներ ընդեղ այդ ցուրտեղը կռիվ են անում, ես եկել եմ ես տակ տան մեջ նստած հաց են ուտում, ու սենց ես ստեղ նստած էի, ու ստեղ կանգնեց, ու ես սենց մի տեսակ փշաքաղվեցի, ես չէի պատկերացնում, որ կգնա։ Ասցի Տարոն ջան, ասցի, դու կարող ես ստեղից օգնել, թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե ֆինանսապես, ասցի հենա քուրի կտել, ինչ աշխատելա, ներդրելա լրիվ դեղորայքի վրա, այս պահին ասցի, իրանք այդ գործողություններն են անում, ասի կարակ դու էլ էլի անես, մինչև տեսնենք ինչ ա լինում, որ պետք լինի բոլորն է գնալու հետ, ասի կարող են գնանք առավոտյան արուն տանք իրար հետ, ինձ նորից սենց թեք հայացքով նայեց, ասեց մամ, որ այդ տոնով իմ հետ չէր խոսել, կանայք տալիս են արուն, իսկ տղամարդիկ գնում են կռիվ, ու անմիջապես տանից դուրս եկավ։ Պատերազմի օրերին Տարոն Գիվարգիզյանը շուրջ 1 ամիս մարտնչեց մի շարք թեժողություններում՝ Վարանդա, Հադրութ, Մարտունի, անմահացավ հոկտեմբերի 29-ին անոթաչուի հարվածից։ Ասում էի Տարոն ջան, արդեն 1 ամիս անդեղ ես, էլ ուշ չունեմ սպասելու, գոնե 2 օրով արի գնա, ասում էր, չէ մամ, ես այդ երբեք այդ 18-19 տարեկան տղաներին չեմ թողնի գամ, մամ դուք ձեզ լավ նայեք, ինձանից լավ տղերք են զոհվում, միշտ մարտական էր խոսում, ես ասում եմ մեռնեմ դուխիդ, միշտ մարտական, չէ, տրտնջալ, ոչ մի բան բացարձակ չեմ նկատել, ձայնի մեջ ինչ-որ տագնապ լինի կամ մի բան, իր մարտական ընկերներից որ եկել են, ասում են ինքը վիրավորներին հանում էր մարտի դաշտից բան, ու ես ինձ զարմանում, ասում եմ ոնց, ինքը արյունից ահավոր վախենում էր, ինքը ես չեմ հավատում, որ վիրավոր զինվոր էլի տեղափոխած լինի կամ մի բան, ասում էին, չէ, ամեն ինչ էլ արելա։ Տարոնը ծառայում էր եկեղեցում որպես դպիր, յուրահատուկ վերաբերմունքն էլ հայ առաքելական եկեղեցու և հայոց բանակի նկատմամբ նրան ուղորդեց դառնալ հայրենիքի պաշտպանության նվիրյալը։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Եթերում զինուժներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։